Սպառողների իրավունքների պաշտպանության միջազգային օրը սպառողների խնդիրներով զբաղվող կազմակերպությունները նշում են կրկին նրանց իրավունքների խախտումների մասին խոսելով։ Ամենաշատը սպառողների իրավունքները խախտվում են հանրային ծառայությունների եւ արևտրի ոլորտում, ասում է սպառողների ազգային ասոցիացիայի նախագահը։ Խանութներում ժամկետ անցապրանքներ կամ ապրանքներ, որոնք պիտակները ժամկետի վրա է խփված, կամ հայերեն թարգմանությունը խփվում է ժամկետների վրա, հայերեն թարգմանությունը չի համապատասխանում իսկական թարգմանության, իսկական տեքստի հետ։ Վերջին տարիներին տարբեր խնդիրներով իրենց կազմակերպությանը դիմող քաղաքացիների ահազանգերն ավելացել են։ Օրվա ընթացքում մենք 5-ից մինչև 15, 20, 25 դիմում ենք ստանում։ Պատճառն ըստ Մելիտա Հակոբյանի այն է, որ սպառողներն ավելի իրազեկված եւ առավել պահանջատեր են դարձել։ Արդեն երիտասարդները տարբեր երկրներ են գնում, տեսնում են այնտեղ ինչ ձևի է եւ այլն, եւ իրենք էլ ուզում են պաշտպանել իրենց իրավունքները։ Սպառողներին պետք է կրթել դեռ նախադպրոցական տարիքից, ասում է սպառողների ազգային ասոցիացիայի նախագահը։ Սպառողների աջակցման կենտրոնի նախագահի խոսքով Հայաստանում սպառողների իրավունքները հիմնականում պաշտպանվում են, բայց կան մի շարք օրենսդրական բացեր, որոնք խոչընդոտում են սպառողների իրավունքների լիարժեք պաշտպանությանը։ Բարի լավումա վեճակը, բայց նորից այստեղ շատ մեծ դեր ունեն պետական մարմինները օրենսդրական առումով։ Աշոտ Միրզոյանն ասում է, վերջին տարիներին տեղի է ունեցել սպառողների վարքագծային փոփոխություն։ Մարտիկ արդեն փորձում են պաշտպանել իրենց իրավունքը, առաջներում մի քանի տարի առաջ, մի 5-10 տարի առաջ դախետիր էր Հայաստանում, նույն մեր հայկական մտածելակերպով մարդիկ, իրենք մտածում են, եթե իրենք բողոքում են, դա շատ վատ երևույթ է, դա գործտալ սենց հասկացողություն կար։ Հիմա փարկասու այդ արդեն վիճակից մարդիկ դուրս են գալիս, մարդիկ անգամ գիտեն իրենց իրավունքները, գիտեն օրենքը։ Սպառողների իրավունքների պաշտպանության միջազգային օրը նշվում է 1983 թվականից։ Այս տարի սպառողների միջազգային ասոցիացիան առաջնորդվելու է հզորացնել սպառողներին մաքուր էլեկտրաէներգիա ստանալու նպատակով կարգախոսով։ Բրյուր Մկրտչյան, Արամ Հարությունյան, Լուրեր։